Ես մի դիտարկում եմ ցանկանում անել այս վերջին հայտարարության հետ կապված, քանի որ դուք հարգանք պահանջեցիք։ Ցավում եմ, որ ուշադրություն չեք դարձրել, որ ձեր կողքին նստած գործընկերները ամբողջ նիստի ընթացքում, հատկապես իմ գործընկերների հարցի ներկայացման, հարցերին պատասխանելու, պարզաբանելու ընթացքում ծիծաղում էին, իրենց շատ անդաստիրակ էին պահում, ուրիշ բառ ես պարզապես չեմ գտնում ասելու, այնպես որ հարգանք պահանջելուց առաջ նախ դուք հարգեք այս կողմում նստած մարդկանց, նրանց տեսակետները ներկայացնելու իրավունքը, հետո նոր հարգանք պահանջեք մյուսներից, առաջինը դուք եք խախտել դա։ Հարգելի գործընկերներ, դուք էլ մեր գործընկերների ելույթների ժամանակ կարող եք ձեր կողքի գործընկերոջ հետ ինչ-որ միտք փոխանակել կամ ինչ-որ բան, բայց դա չի նշանակում, որ դիմացինին պիտի վիրավորեք, որ եւ պարոն Վարդանյանի ասած այն էր, որ ինքը պատասխանում էր պարոն Վարդանյանի հարցին, եւ պատասխանելու ընթացքում պարոն Վարդանյանը կողքի գործընկերոջ հետ զրուցում էր։ Խոսքը հարգանքի մասին է, իսկ նրանց պահվածքը նման է մանկապարտեզի, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, կարծես ես մանկապարտեզում գտնվեմ, իրենց պահվածքը մանկապարտեզը հիշեցնում։